Պարոն Ավինյան, վերջերս ձեր կառավարությունը, ձեր իշխանությունը, այսինքն կառավարության եւ քաղաքապետարանի պարգեւատրումներով առաջացրեց քաղաքացիների արդար դժգոհությունները։ Այսինքն կարող ենք փաստել, որ մեր երկիրը ֆինանսի խնդիր չունի, ինչը նաև փաստեց նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Այդ դեպքում ձեզ հարց, ինչի՞ չեն լուծվում Վարդաշենի բնակիչների հարցերը, որտեւ այդ մարդկանց հարկերից եք դուք պարգեւատրվել, բայց այդ մարդիկ այսօր կանգնած են կյանքի ու մահվան արանքում, չգիտեմ, տեղյակ եք թե ոչ, վերջերս էլի իրենց մոտ փլուզումներ տեղի ունեցան, եւ բարեբախտաբար այս անգամ եւս ոչ ոք չտուժեց, բայց հաջորդ անգամ Աստված մի արասցե, կարող է այդպես հաջողության գործոնը չգործի։ Երբ են այդ մարդկանց հարցերը լուծվելու եւ նաեւ Վարդաշենի, ոնց որ ասում են, մուլտիկների, հա, այդպես հանրակացարան էլի 9-րդ փողոցի 70 հանրակացարանի ժողովուրդը, որոնք եւս էլի սպասում են նոր բնակարանների, իրենց միջոցներով փոս են փորել, աղբը այդտեղ են լցվում, իրենց մոտ ոչ մի կերպ աղբահանության հարցը չի լուծվում։ Այդ աղբարկղները չեն կարողանում տեղավորեն, տեղադրեն։